Ալիևը պարտվել է։ Այդ հարցը պիտի մտնի Ռուսաստանի Դաշնության Պետդումայի օրակարգ, քանի որ Վիտալի Միլոնովի ուշագրավ գրառումը armblog.info.net-ում գրում է. Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավոր Վիտալի Միլոնովը անդրադարձել է Ադրբեջանի նախագահ Ալիևի պարտությանը, հայերի դեմ ասելով, որ Ալիևը պարտվել է առաջին քրիստոնյա ազգին, պարտվել է այդ ժողովրդի ռազմական պատմությանը։ Շատ եմ մտածել այս պատերազմի մասին, Ալիևը պարտվել է։ Ալիևը պարտվել է առաջին քրիստոնյա ժողովրդին, պարտվել է այդ ժողովրդի ռազմական պատմությանը, մշակույթին, ոգուն, իմաստությանը, ապրելու կամքին և ուժին։ Պարտվել է հենց դրա համար էլ հարվածեցին եկեղեցուն և ծննդատանը։ Տերորիստ Ալիևը և Էրդողանը նախ պարտվել են Սուրբ Մաշտոցին, Գրիգոր Լուսավորչին, Նարեկացուն, ապա պարտվել են հայ զինվորին, հայտարարել է Վիտալի Միլոնովը։ Հիշեցնենք, որ Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավոր Վիտալի Միլոնովը բազմաթիվ անգամներ է պատերազմի օրերին հանդես եկել հայտարարություններով։ Նա նաև բարձրացրեց Արցախի անկախության հարցը։ «Ես ճանաչում եմ Լեռնային Ղարաբաղի անկախությունը և այդ հարցը պիտի մտնի Ռուսաստանի Դաշնության Պետդումայի օրակարգ»։ Արցախում ես տեսա, ինչպես է մեր եղբայրական հայ ժողովուրդը հաղթում 10 միլիոն բնակիչ ունեցող Ադրբեջանին և 80 միլիոն բնակիչ ունեցող Թուրքիային։ Տեսա բազմադարյա հայ մշակույթի հաղթանակը խավարի հանդեպ։ Պատկերացնում եք, որքան հզոր ժողովուրդ են հայերը, որ բոլորը պատրաստ են առաջինն իրենց վրա վերցնել թշնամական հարվածը, հանուն Արցախի անկախության։ Ինքս ամեն գնով օգնելու եմ եղբայրական հայ ժողովրդին», ասել է Միլոնովը։ Թուրքիայում հարցման արդյունքում Հայաստանը համարվում է գլխավոր սպառնալիք, հայտնի են հարցման արդյունքները։ Slim.am-ը գրում է. Թուրքիայում հարցման արդյունքում Հայաստանը համարվում է Թուրքիայի գլխավոր սպառնալիքը, հարցվածներից 60%-ը Հայաստանը սպառնալիքի համարում Թուրքիայի համար, ասվում է Քադիր Հաս համասարանի հարցման մեջ։ Հարցին, թե կհամաձայնեք ընդունել հայ հարևան, դրական է պատասխանել միայն 9.1%-ը, բացասական 53.8%-ը։ Թուրքիայի քաղաքացիների 62.6%-ը դեմ է Հայաստանի հարաբերությունների կարգավորմանը։ Արմեն Շա. Նշենք, որ սպառնալիք ներկայացնող պետությունների ցանկում Հայաստանին անմիջապես հաջորդում են Իսրայելը, ԱՄՆ-ն, Իրաքը, Կիպրոսը, Մեծ Բրիտանիան, Իրանը, Ֆրանսիան, Սիրիան, Հունաստանը, ՌԴ-ն, Չինաստանը և մի շարք այլ պետություններ։ Դու անշնորհակալ անաղուհաց մարդու տեսակ ես, հիմա հասկացար, թե ով է ում պետք, հրապարակախոս։ Մի քանի օր է լուր հետևում եմ գրեթե բոլոր երկրների կողմից մերժված անտակտու գրեհիկ դիկտատոր Լուկաշենկոյի հասցեին ողջ հայ ազգի կողմից հնչեցված լուտանքներն ու մեղադրանքները։ Ազգ, որն իր ուրույն տեղն ունի աշխարհի ոչ քաղաքակիրթ ազգերի շարքում, ազգ, որի շնորհիվ է, որ այսօր գոյություն ունեն Բելարուսիան, Ուկրաինան, հատկապես Ռուսաստանը, ինչու՞ չէ նաև Պարսկաստանը։ Ժողովուրդ ջան, նրանք մեծամտորեն երհզորի աչքերով են նայում Հայաստանին, նվաստացնելով նրան, ներքուս շատ լավ հասկանալով, որ Հայաստանը Ռուսաստանի Լենինգրադն է, Ստալինգրադը, Ղրիմը, Միջին Ասիան ու ողջ Սիբիրը, առանց որի Ռուսաստանը երբեք չի կարող դիմակայել մեզ Թուրանին, թյուրքալեզու ազգերի միավորմանը։ Աշխարհում ամենաերկար պատերազմը տեղի է ունեցել Շիա Իրանի և Սունի թյուրքալեզու ազգերի միջև մոտ 300 տարի 15-ից 18-րդ դարերում, որի հետևանքով հայ ժողովուրդը չունենալով Իրան կողպետականությունը, ձեռքից ձեռք անցնել ենթարկվել է տեղահանումների։ Այո, մեր շնորհիվ է, որ այսօր Պարսկաստանի Շիա պետությունը կարողացավ դիմակայել Սունի թուրք սելջուկներին։ Սա փաստ է, և այս մասին հայտնի է ոչ սլավոնական և մուսուլմանական աշխարհին, իսկ Բելոռուսական հանրապետությունն արհեստածին է։ Այն եղել է Ռուսաստանի մարզերից մեկը 9-ից 11-րդ դարերում Կիևյան Ռուսիա, 14-րդ դարում Լիտվա, այնուհետև խորհրդային կազմում 1922 թվականին։ Այ կոլխոզնիկ գոնե հիշիր, որ 1917-ի սեպտեմբերին Բելոռուսիայի Կոմկուսի Կենտկոմ մի առաջին քարտուղարեք ընտրել Ալեքսանդր Միասնիկյանին, ով ձեզ համար պետություն է ստեղծել։ Դու անշնորհակալ անաղուած մարդու տեսակ ես ու հիմա էլ հայտարարում ես Հայաստանը գնալու տեղ չունի, կարծում եք նա որևէ մեկին պետք է, հիմա հասկացար, թե ով է ում պետք, ընկերներ ջան, բանի տեղ մի դրեք, առողջ եղեք։ Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունները ունեն գրավոր և բանավոր հենք։ Վերջիններից մեկում նաև Մոսկվայում մարտի 20-ին կայացած Լավրով Միրզոյան համաձայնությունը, որի հիմքում է դեռևս 1990 թվականին մշակված 29.8 Լևոն Տեր-Պետրոսյանի այցակարգի իապես հարստացած նիկոլական տարբերակը։ Կարևոր իրադարձությունները իրենք իրենցով տեղի չեն ունենում, որպես կանոն դրանց նախորդում են որոշակի գործողություններ դիվանագիտական հարթություններում, ինչից հետո է տեղի ունեցել Արցախում մարտի 25-ի արձակումը, որի արդյունքում Ստեփանակերտ անող ճանապարհ հսկող բարձունքը սատվել է ռուս-թուրքական, դեռևս 1916-ի վանից հայտի սխեմայով։ Սավթումը տեղի ունեցել Մոսկվա քաղաքում, Լավրով Միրզոյան հանդիպմանը կայացած ռուս-հայկական համաձայնությունների արդյունքում։
Moskva-Yerevan համաձայնությունները հետևյալն են. Անկախ լինելու կամ Հայաստանին միանալու հարցում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի պաշտոնական մերժում, Արցախում միջազգային առաքելության բացառում եւ Հայաստանի սահմանադրական տարածքում միջազգային առաքելությունների եւ ՄԱԿ-ի ախայում քննարկումների արգելափակում ՀԱԲ դիտորդների տեղակայման միջոցով։ Շեշտենք, սրանք հայրենի հինավոր ցող Արցախի եւ հայրենակից ու Հայաստանի քաղաքացի Արցախում վերաբերվող Մոսկվա-Երևան համաձայնություններն են։ Համաձայնությունները կայացան հունվարին ՀԱԲ կառասպելական զորավարժությունների մերժման, ՀԱԲ ղեկավարության մեջ հայկական քվոտայից մեծ աղմուկով հրաժարվելու եւ մոսկովյան պրեսկոնֆերանսում Լավրովին Արարատի հասցրած ուշքու արվածների էժանագին տաշիտուշի ներքո։ Իրադրության եւս մեկ կարևոր տար է նոյեմբերինի հայտարարության ներթական ետընթաց ընդլայնումը։ Առաջինը Մեղրումիջանսկի պահանջն էր, այժմ խոսքը հրադադարի հայտարարության մեջ բացառապես լղը եւ արագից շրջանների փախստականների իրավունքներին վերաբերող կետի մասին է։ Լավրով Միրզյան համաձայնության արդյունքում կետ ընդլայնվեց դեպի Հայաստանի սահմանադրական տարածք, իսկ նոյեմբերինի պահանջի կատարումը, մասնավորապես Գորիս Ստեփանակեր ճանապարհի ապաշրջափակումը, կապակցվեց Հայաստանում ցապարներ վերաբնակեցնելու նորագույն պահանջի կատարման հետ։ Լավրով Միրզյան համաձայնության այս մասը մարտի 21-ին հրապարակեց արդեն ՌԴ-ի գնախոստակ Մարիա Զախարովան։ Իսկ ուր էին դիմությունը, հայկական քաղդասի ինդիմադիր թևը, այն է Նիկոլ Փաշինյանի արտախորհրդանական խամաճի կուսակցությունը, ուր ռոբոսերժ աջ և ձախ հինակ դաշինքները հստակ գնահատական չեն տվել վերջին երկու տարվա ընթացքին։ Բեկումնային կետ, Լավրով Միրզյան հայկորցան գործարքի արդեն հրապարակած մասին։ Դեռ ամիսներ առաջ ԿՊ ղեկավարը խոսում էր Արցախի շուրջ ներքին քաղաքական կոնսենսուսի մասին։ Ըստ ամենայնի, այս կոնսենսուսի մեջ կարմիր գծերը իսպան բացակայում են։ Այդպես չէ, պարոնայք ընդդիմադիրներ, հասպարեզեց շուշնող պարոն նախագահ Սերժ Սարգսյան, հարցը ձեզ է վերաբերվում մասնավորապես։ Արցախի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ մարտի 27-ին ժամը 9-ի սահմաներում Ադրբեջանի զուտ ստորաբաժանումը փորձել է առաջխաղացում կատարել Ստեփանակերտ-Լիսագոր գրունտային ճանապարհի հարակից բարձունքներից մեկի ուղությամբ։ Նշված հատվածում մարտական հերթապահություն իրականացնող ՊԲ զինծառայողների կանխարգելիչ գործողությունների շնորհիվ ադրբեջանական ստորաբաժանման առաջխաղացման փորձը կասեցվել է։ Նշվում է, որ միջադեպի մասին հաղորդվել է ՌԴ ԽԱՊԱ զորակազմի հրամանատարությանը։ Թե ինչ անելու, կամ ինչ կարող է անել, կամ ինչ կցանկանա անել ՌԴ ԽԱՊԱ զորակազմի հրամանատարությունը, թերևս ռետորական հարցադրում է։ Եթե նկատի առնենք այն, որ ադրբեջանցիները փաստորեն առաջխաղացման նոր փորձ են կատարել այն բանից հետո, երբ նույն ՌԴ ԽԱՊԱ զորակազմի հրամանատարությունը համենայն դեպս հայտարարում է, որ քայլերը ձեռնարկում նախորդ մարտի 25-ի առաջխաղացումը ելմանդիրք վերադարձնելու համար։ Մարտի 25-ին Արցախի տեղեկատվական կենտրոնը հայտարարություն տարածեց, որ ադրբեջանի զինված ուժերը երթական անգամ կոպտորեն խախտելով 2020 թվականի նոյեմբերին երթակողմ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունը, հատել են Արցախի հանրապետության զինված ուժերի շփման գիծը եւ որոշակի դիրքային առաջխաղացում ապահովել Արցախի հանրապետության տարածքում Ստեփանակեր Լիսագոր գրունտային ճանապարհի ուղությամբ։ Այն, որ ադրբեջանցիները անում են առաջխաղացման նոր փորձ, թերևս խոսում է այն մասին, թե ինչպեսի արդյունավետությամբ ՌԴ ԽԱՊԱ զորակազմը աշխատում իրավիճակը ելմանդիրք վերադարձնելու ուղությամբ։ Այդ ամենով հանդերձ, հարկե թերևս արձանագրել առանցքայինը, բոլորովին առաջին անգամը չէ ցավոք սրտի, որ առաջանում է ՌԴ ԽԱՊԱ զորակազմի իրավակելության եւ պարտավորությունների արդյունավետ իրականացման հարց։ Ավելորդը թերևս հիշեցնել դեռևս 2020-ի դեկտեմբերի ցարկա օրինակները, որ շարունակվել են թե 2021-ին, թե 2022-ին։ Այդ իմաստով որևէ բան չի փոխվելու նաեւ 2023 թվականին։ Եթե փոխվի ինչ-որ բան, ապա այն պետք է փոխվի հայկական կողմի մտածողության, մոտեցումների եւ գործողությունների համատեքստում։ Մասնավորապես այն, ինչի մասին խոսել են բազմիցս, ինչի մասին արտահայտվում են շատ այլ անհատներ եւ հանրային խմբեր։ Լոկալ մակարդակում Արցախի անվտանգության ապահովումը գերազանցապես Արցախի կառավարող համակարգի պատասխանատուների անալիք դաշտում է, հաշվի առնելով միջազգային ներկայիս իրավիճակը, աշխարհակահական իրողությունները, դրանցով պայմանավորված շատ այլ ներբություններ։ Ռուսաստանը Բաքվի չի մտնի որևէ կոնֆլիկտի մեջ, առավելևս Արցախում որևէ դիրքի համար։ Ռուս խաղապահները Արցախում, այսպես ասած, լայն անվտանգության երաշխավոր են, այն էլ ոչ թե հենց Արցախի, այլ Ռուսաստանի շահերի համատեքստում, որն իհարկե օգտակար կարող են լինել նաև Արցախի համար, բայց լինելով օգտակար Ադրբեջանի լայն զսպման իմաստով, այն չի կարող կենսունակ եւ հուսալի գործեր գտնվել լոկալ հարթություններում։ Այստեղ Արցախի կարողությունների եւ կառավարման արդյունավետության հանգամանքը փոխարինելի է։ Այդ հարթությունը այլընտրանք չեն կարող լինել նաև որևէ այլ խաղապահներ։ Պետք է հասկանալ, որ խնդիրը լավ ու վատ խաղապահների դաշտում չէ, այլ քաղաքական իրողությունների եւ նպատակահարմարությունների։ Իսկ այդ առումով, քանի դեռ կա խորացող եւ ոչ գնացող աշխարհակահական դիմակայություն, այդ դիմակայության որևէ կողմ չունի Ադրբեջանի հետ հակադրվելու եւ կոնֆլիկտային սուր հարաբերության մեջ մտնելու մոտիվ, եւ եթե կա մոտիվների վրա շատ թեկիչ թեկուս հարաբերական ազդեցություն գործելու հնարավորություն, ապա դա նախև առաջ կախված է հենց սեփական հնարավորությունների, արդյունավետության գերադրական աստիճանի հասնելու կարողությունից եւ կամքից, հետեւողականությունից եւ պրոֆեսիոնալիզմից, ճկունությունից եւ հաշվարկային կարողություններից։ Դատելով տեղեկատվական շտաբի մարտի 27-ի տարածած հայտարարությունից, բախվելի այդպեսի իրավիճակի, ըստ այդմ չհաջողվել, բայց կասկած չկա, որ լինելու են նոր փորձեր, հարաբերական թե ուղիղ իմաստով,
այսօր, վաղը կամ ավելի ուշ։ Հետևաբար պետք է ամեն օր պատրաստվել հաջորդ որևէ փորձ կանխարգելելու կամ հակազդելու առավել արդյունավետ մեխանիզմների ձևավորմանը։